I've had the opportunity to talk with the lead architect. I've met the head of the construction firm, and I've had a chance to look at the bridge, and it seems that the project is proceeding as planned. Կարծում եմ, որ գոհունակություն կարելի է արտահայտել։ Ես խոսեցի նախագծի հեղինակի հետ, կարողացաշփվել նաև Շինարարական ընկերության ներկայացուցիչի հետ, նաև ինքս տեսա աշխատանքները, կարծում եմ, որ գոհացուցիչ են։ Հիմա վերականգնում է տուֆ քարով, այսինքն այն քարի նման եւ որակական, որը հիմնականում թաղն էր եւ կամարը։ Մենք է վերականգնում ենք նույն քարով, նույն գույնի մոտ քարով։ Իր արժեքը այն է, որ ինքը իր հին թաղը եւ կամարը, որը կար սրբատան, դա պահպանում է եւ մի կտոր էլ հատված պահում ենք, որ հետագայում ինքը վերանորոգվել է։ Այդ մի կտորը մնացածը նոր է արել։ Չի խախտել նախագծային ոչ մի նորմեր։ Նախագծում եղել է նախատեսված, արվում է եւ արվում է որակով։ Շինարարության նորմերն համապատասխան։ Շինարարության աշխատանքները ընթանալու են 3 փուլով, ավարտը 20 հոկտեմբեր 2012 թիվ։ Առաջին շինարարական աշխատանքների խանգարող ոչ մի բան որ չի նկատվել։ Աշխատանքները ընթանում են նորմալ, ըստ նախատեսված գրաֆիկի, ըստ ասենք առաջին փուլի։ Աշխատանքները մենք ուզում ենք, որ կախված տեղանքի բնակլիմայական պայմաններից, որպես ինչքան հնարավոր է ժամանակից շուտ վերջացնել, որպեսզի դժվարությունները առաջ չկանգնենք։ Հիմնականում ավարտված են քանդման, տեղափոխման աշխատանքները։